Ռուսաստանը հայտարարել է, որ իր զորքերն առաջ խաղացումներ են գրանցել ռազմաճակատում։ Ուկրաինան էլ իր հերթին հայտնել է բազմաթիվ ճակատներում հարձակման անցնելու մասին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նշել է, որ իրենց ուժերն անցած 24 ժամում հարվածել են Ուկրաինայի պաշտպանական արդյունաբերության տրանսպորտային ենթակառուցվածքներին եւ անօդաչու թռչող սարքերի հավաքման վայրերին։ Ուկրաինայի զինված ուժերը հայտնել են 158 մարտական բախումների եւ ռուսական հարձակումների հետ մղման մասին։ Կողմերը նաեւ փոխանակել են 185-ական ռազմագերիներ եւ 20-ական խաղաղ բնակիչ։ Ռուս զինծառայողներն ու քաղաքացիները տեղափոխվել են Բելարուս բուժօգնություն ստանալու համար։ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ համաշխարհային տնտեսությունը կտուժի առանց ռուսական նավթի եւ գները կբարձրանան մինչեւ $100 մեկ բարելի դիմաց, եթե մատակարարումները դադարեցվեն, իսկ Միացյալ Նահանգների կողմից Ուկրաինային Թոմահավք քրթիռների մատակարարումը կհանգեցնի հակամարտության նոր սրացման, բայց չի փոխի մարտադաշտում իրավիճակը։ Նա նաեւ կատակել է, որ այլևս դրոններ չեն թռչի Դանիայի վրայով, անդրադառնալով վերջին միջադեպերին, եւ ասել է, որ արևմուտքում ռուսական դրոնների մասին հիստերիան արհեստական է։ Պուտինը նաեւ գովասանքով է խոսել 21-ամյա ամերիկացի Մայքլ Գլոսի մասին, որը զոհվել է Ուկրաինայում Ռուսաստանի կողմից կռվելիս։ Մյունխենի օդանավակայանը վերաբացվել է ուրբաթ առավոտյան եւ հինգշաբթի երեկոյան անօդաչու թռչող սարքերի հայտնաբերման պատճառով գիշերային փակումից հետո։ Միջադեպի հետևանքով դադարեցվել է 17 չվերթ։ Բացի այդ, 15 ժամանող չվերթներ ուղղվել են Շտուտգարտ, Նյուրնբերգ, Վիեննա եւ Ֆրանկֆուրտ։ Դրոնները նկատվել են օդանավակայանի տարածքում, սակայն մթության պատճառով դրանց չափն ու տեսակը չի հաջողվել պարզել։ Այս ամենը տեղի ունեցել Գերմանիայի վերամիավորման օրվա հանրային տոնի նախօրեին, երբ Մյունխենում արդեն լարված իրավիճակ էր, Օկտոբերֆեստի ժամանակավոր փակման եւ պայթուցիկ նյութերի հայտնաբերման պատճառով։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կառավարության աշխատանքի դադարեցման պայմաններում հնարավոր են դաշնային աշխատակիցների աշխատանքից ազատումներ եւ նախագծերի կրճատումներ, մեղադրելով դեմոկրատներին, միաժամանակ առաջարկելով $1000-2000 չափով վճարումներ ամերիկացիներին մաքսատուրքերի եկամուտներից։ Կառավարության մասնակի փակումը սկսվել է հոկտեմբերի 1-ին կոնգրեսի կողմից ֆինանսավորման համաձայնության բացակայության պատճառով, ինչը խաթարել է գիտական հետազոտությունները եւ այլ գործառույթներ, ազդելով 2 միլիոն աշխատակիցների աշխատանքի վրա։ Դեմոկրատները պատրաստ են բանակցությունների, պահանջելով վստահելի գործընկերներ։ Հանրապետականները պնդում են, որ կարող են ինքնուրույն սահմանել ծախսերի առաջնահերթությունները։ Բրիտանական ոստիկանությունը հայտարարել է, որ Մանչեսթերի մերձակայքում գտնվող սինագոգի վրա հարձակումը ճանաչվել է ահաբեկչական գործողություն։ Մեծ Մանչեսթերի ոստիկանության պետ Սթիվեն Ուոթսոնը նշել է, որ հարձակումը հանգեցրել է առնվազն 2 մարդու մահվան, իսկ հասկացյալը սպանվել է ոստիկանության կողմից։ Հայտարարության մեջ նշվում է, որ ձերբակալվել է 2 անձ։ Ոստիկանությունը ուժեղացրել է պարեկությունը ողջ երկրում։ Դավիթ Գենջոյան, Open Media։